Cię da łapę. Morego z Morego. Ale ci... Ty znasz ciała. Nic bardziej osobny. To jest kilka treningi dla mnie. O tym mam przekwić. Generous. Powiedzmy dobrą sumę, żeby ten tema. Dobrą sumę, będzie formą, forma to spanujemy. Tak, forma czy ja. Powiedzmy, że da formę córkę na chwilę, tej jubka i jego ocniczką, petit linii. Tanc... Czy bardzo było te jego ocenę? Mamy mat. Ja się kinkalo mega limpowiem. Kolana. Czekaj, da mnie lepiej. To ma zankowę czapę. U ten z Erena wóż czapę, więc jak gorcza. Ci tu u Argenentu, ha, czapę wien u Argenentu. Czapę u Argenentu. A za, co ja czeka na gorcze, to masz to. Powiedz o jednak, szat gorcze na normal, czy nie? Dobro ci hamar. Zdarzy idza on hamar, co on bardzo. Urwa, mam on hamar, co on, więc... Włoce wolę, gitak, co my gali, zawar hamar, co on, co on, wolę, bez podziu, my gali, smartik. Ez ինքը ոնց եմ նայում ես կարող է հարմար է հա կարող է իրեն կապ շորտիկով հարմար է օքեյ ինչ ուզում ես թող հագնի բայց որ սենց դրան զուգահեռ սենց երբ մի խոսքի ժամ ու կես ծախսած արտակինի վրա ամեն առավոտ ուսս գալիս են այսպես ման գալիս ամենակ սովորել եմ ոչ են գալի չէ իրոք դե սովորել է բացի դեր չի խաղում համար սան գալն պետ եմ ասում եմ բավ շատ դեր չի խաղում առանց մենակ Բայց ոնց որ այդ դեպքում այդ հարմարությունը դառնում է որպես պատճառաբանություն, որ ինքը դա չէ, մարդիկ իրանց ինչ հարմար է, դե հարցում ու զգացում է իրանցից։ Հա, բայց մարդկա ժամուկես ծախսում է, դա մենք։ Հետո ինձ էլ հարմար է, հարմար է։ Չէ, բայց եթե կարա խոսքի ինքը օքեյ ուզում է, ասենց ինքը չտան լայնը կամ հարց չկա թե ուրիշ կան ուզում է քսվի։ Հա, բայց այդ մարդը չի ասում ինձ հարմար է, ասենց։ Ասում է ուզում սիրում ըննամ։ Մարդկա գալիս է Չի գիտեմ, բոբշում։ Հա, բայց ամեն դեպքում ոնց որ վատ մոմենտ այն է, որ ոչ թե իրանք իրանց տենց են դուր գալիս դրա համար տենցավորը քսվում են, այլ խոսքի Instagram-ը տենց պետք է երևացվի։ Ոնց որ Instagram-ը offline մեր բան դառնում։ Համար ծերն։ Այդքան էլ տենց չի։ Նու հա, լրիվ չեմ ասում 100% տենց, բայց ինչ որ մարդիկ տենց են վերաբերվում, ու ոնց որ Հա։ Չէ, մարդկա ինքան է իր մոտ էտի ոնց որ ռուտինի, ինքը առանց դրա չի պատկերացնում, ես այդ ոնց որ կախված է, ունեք այդ քսվելու պահը, ինքը իրականում որպես աղջիկ էլ, իտենց ասեմ, որ ինքը հավես պրոցեսել է։ Հա, ես դրա մարդ եմ չէ։ Հա, ինքը ու դեղ հավշե ինքը տենց դարել է խորը գիտություն էլ ինքը սվելը, ու սենց լիքը բաներ կարասել է անես։ Հա, ես դե էտի բան չէ։ Հաժը կարաս կսվես, ու տենց այդքան չերել է, որ դու կսվել ես այդ տիպը։ Ու էտի համարվում է թույն, հա։ Էտի համարվում է թույն, հա։ Կար է համար, ասենք ինչ-որ մի հատ թույն, ինչ-որ մեյքափ անում, ասում ես, որ սենց ենք անում, ու սենց շատ թեթև։ Ոչ մի չի անում։ Սա։ Չէ, ասենք դե շատ բաներ կասենք, ինչ որ սենց այդ ոչ մա շեդո է սանում, սենց դեմքիտ վրա պան, ինքը տա սենց որ յանի բնական է, բայց ինքը հետ միստ էր վիդյո բլոգ է սկսում, ավոն է դե բյութի բլոգ է սիմ, ինչ այս դենց է ջոգ ինչ կան այդի դենց բարը մոմետ, որտև ինչ որ պեսամ շատ բյութի բլոգերներ կան, ու սաղ վեջնի լիքը վիու ունեն, ու ինչ որ խոսքի 500 հատ վիդյո մեյքափի մասին. Ձեր ճոգի թե ինչքան տարբեր կարարի մեյքափ է։ Լիսի ինչքան է գսում 8 րոպեում է բացատրում թե ոնց որ ստեղ ոնց են։ Չէ, բայց մեկը ոչ թե շատ լավ է, ով ոնց ուզում է քսում։ Ու շատ լավ է։ Ես ասեմ լիքը բա։ Նայ, լես դու բավջե։ Դե ես էս տեսել եմ որ կան վիդեոներ, բայց ոնց որ Չէ, ասենց մանրամասն հետո իրանք ամեն ինչը ոնց որ ասենց ռեկլամ են անում, որ դու ասենք ասենք քո դուր եթե շատ գա, իմանաս չոտկի որտեից ոնց առնես, ինչ անես էլի։ Ես էլ էի սկսում տած մի քիչ բան էի, տենց ասում։ Վիդեո նկարում ես դեդը։ Հետո բայց սկզբում քուրս էր խորացել, հետո ինքը ինձ տենց ցույց տվեց էլի, ասենց ես առաջ ոնց որ ոչ մի բան չունեի, ինչ որ նակ աչքի մատիտ ունեի, ինչ որ մեր կոտ բան, ու ցիպա այս համարում է էտի հավայի տենց մոմեն։ Հետո մի անգամ տենց քուրս իր բան ասենց բացեց, այդ սա իր պարագաներով ցույց տվեց ինքը ինչ անում։
Դասած ինձ։ Չգիտեմ, սա սկպավ էլի, բայց ինձ չի որ ես ամեն օր հիմա անում եմ, առաջնից ավելի շատ եմ անում, բայց հիմա ասենք տրամադրություն պետք է ունենաս ամես էլի։ Այդ նույնն է հակնվելն է։ Մենք եթե տրամադրությունն ես կարաս սիրուն հակնես, բայց ես չեմ հավատում, որ աղջիկը ամեն օր տես ինչ-որ sense ես միշտ տրամադրություն ունի, էլի։ Չէ, դե կա ոնց որ զուտ մարդիկ մտածում, որ դա sense բանն է։ Աղետ կնի, եթե իրենք մի օր սպորտս կա, չասիր դու։ Կան, բայց նրանք ոչ են Adidas-ի սպորտիվկե հակվում են։ Ես գիրաբականի պատերն էի բանանում, փոխում, չէ՞ ոնց է քարը հանում են նորը խփում, ասես մի հատ ավտո երեկ է, վրան գրած էր ֆասադների լվացում։ Ու ինչ որ բան հենց այդ օրը մեր կուրսացիկից մեկի նկարն էին ինչ որ Instagram-ում գցել, այտենց բան make-up page-ում before after-ով։ Ոնց որ դրի ֆասադների լվացում արածն է, ու հետո տենց որ սաղին նայում են, ամեն մեկին մի նկար ճարում են մի տեղից, բայց որ ասենք ասում են օքեյ, բաբշե հարց չի, բայց որ էլի այն բանին է գալիս էլ, բայց որ ասում են որ մնացածը նայեն, ինչ կասեն եւ այլն, այդ ինչ այդ իանիտ, որ դու ցտես քեզ հայում են մարդիկ կան քսվում են տանը իրանց համար, հետո իգուն լվանում քնում, ոսքի դենց ինչ կան է, հա այդ է սենց լրի։ Բայց ես թվում է, բայց ասենք լիքը ոնց որ դաժերա որ ինչ-որ խոսակցության մեջ էլ լսեմ, բա որ այդպես աղջիկը ասում է թե ինչ кайֆա, որ դու մստում լվանում ես։ Բայց ո՞նց նա։ Չէ, որ լվանում ես, այնպես թեթևանում ատեմ, ֆասադների լվացում։ Հա։ Ո՞նց էս թեթևը։ Ոսի դե կան, որ իսկականից ծանր մեյքափ են անում։ Ինձ ամենաշատը բաց են, որ քաշով, չէ՞ ծանր։ Թարթիչներ են դնում, իրանք էլ պիտի հանեն, ասենք դու չես պատկերացնում, էլի ու այդ է ծանր դեպքը։ Ես ամենաշատը զարմացել եմ, ստեղ ցինց մենք գիծ առնում, ու այդ գծից էս կոմունիշ գույնը, էս կոմունիշ գույնը, ցինքը ոնց որ ցես դեմքը առանձնացնում են ինչ-որ բանով։ Ստեյց։ Չէ, ստեյց, այսինքն։ Ցես դեպքը առանձնացնում են ուրիշ բանով։ Կամ թե կա այդ ու ներք, հաս դես միտակած դես էփ, չէ։ Բայց ոնց որ այդ ինքը բախտավոր չափը մեյքափ։ Մեյքափ է երեքսի առաջանում եմ արա, երբ որ թրաշից դզում ես։ Գիտեմ, ես չգիտեմ դա սփանկա, ես գիտեմ, որ ոնց որ ստեվը կսում ես, այս տեսն սախ պետք է կսես, որ ոնց որ երանգով չտարբերվի։ Հա, հենց այդ է, բայց ես ահլակ եմ, որ վիզիտը անես։ Ինչ զուտ կարաս բադերած գաղտնես։ Բայց որ վիզիտը բան ես մեծ։ Ես չի կպնում շորերի դ բան, հետո զիտ շորերի դ բան։ Ապենք անի շատը իրականում անհանգստացնող մոմենտ է, ու չես կարա դիերեսը տորվում միշտ լվաս։ Ասինքն դուք ես որ օրը մի քանի անգամ չլվացվեմ, ինչ որ սկսում ինձ վածկա։ Դուք ի՞նչ անեք։ Թարմանաս։ Համ թարմանում ես ոնց որ, համ ասես մնում ես ինչ որ, չգիտեմ ոնց որ, դեռ սովորություն ես տալիս կեղտոտվում, ա։ Ասենք սս բաներ ես ասում։ Չէ, այդպես բաներ, հա ու դենց բաներ չես կարան, ես կարող ասենք պատմել սենց ամես։ Հա, վսյո։ Դե չես կամ չէ ձերտես, դեմքիդ։ Ձերտես։ Կարաս այս սենց անես։ Հա, բայց Եվ որ այդպես մեյքափը մտածում եք, որ դա ամեն ինչը հաշնի հար։ Չէ, ինձ իշտ մարդիկ իրենք ասել են, ոնց են իրանք օրվա մեջ, ասենք պատահաբար փչացրել կամ եսի միջ։ Որ sense մի փոթաբար փչացրել։ Հա, օրինակ ես որ հա, sense moment կամ ես ասենք որ չեմ կսում, հետո տընց ամիսը մի անգամ ոչ մի քս պիտի կսեմ, դե ես էլ որ չեմ կսում, ապա տանում եմ, եկի ասենք այդ օրը որ կսվածը մի անց sense եմ անում, sense-ը երած չէ։ Դրա աշկա, դու դա դու էր ռեմբոս։ Դրա համար չամ կսվում ես, կամ չես կսվում, որ ինձ դի կողնորոշ։ Բայց ոնց է պես, ասենք, են մարդիկով ամեն օր պարտերանց կսվում են, թե կուս 20 րոպե ինձ ասում դրա վրա, ինձ նենց ինձ զանում ասնում ինձ։ Մինիմում։ Իչ կան տեղում որ բապշե։ Ուսի, էլի ասում եմ, շերտերից այլի կանխված, իսկականից։ Չէ դե խոսքին ես սովորական, ոչ նենց հեվի։ Թեթե պրոստ ամեն օր։ Հա, 15-ից 20 րոպե։ Ну, да, բայց դու բանը ես անում դա։ Քանի որ սա թե գետ մեյքափ տուտորիալս։ Հա, beauty blogging անում դա։ Դա ու դինես բայց կոմար վնասակար է, ոնց որ դեմիս նայում ինչ որ կրեմներ էլ։ Մեյքափը կարես դնում ոս։ Ոնց որ դեմիս նայում դեմքի խնամքի բաներ են սկսում։ Մի հատ է տան նստում, ներծծվում ամաշկիտ մեջ, նոր էտո շերտերով գնում։ Հա, բազմաց ոսկի դեմքը դխես լվանում, դրավար որովհետև որ խնամքի ոչի բաներ չես սկսում, ոնց է չորալ մանում ակամտես բաներ, դա ոտ է սկսում։ Չէ, բաշտ
մեր ասենք ջուրը մի քիչ կեղտոտ է, ես խոր չէի դա մտածած։ Ձեր տան։ Հայոցապ է։ Ես եմ։ Մի ոբ խոր չես տալիս լվացվել, հա։ Ջրով շատ հաճախ խոր չեմ տալիս։ Դու ինչո՞ւս կամ խոսքի լող։ Կաթով, հա, օրինակ լվացվել։ Չէ, հատուկ բաներ կան դեմքի համար, ինձ վերնա վադա։ Փորձ դրանով է սրտում։ Չէ, ես հիմա բաներ ուղակի մի քանի տարի առաջ դեմքի խնդիր էր եղել, դու մինչև հիմա երկնում ակնի դեմք կար, ակնի ունեի ու պարզվեց, որ ես ջրով չեմ կարող լվացվեմ, որտեղ ինքը ավելի է այդ ամեն ինչը ոնց որ վատացնում, ակնին ի՞նչ է, ակնի որ այս մասերը դուս է տալիս ու ոնց մնում է դաշման ակնի ակնի ու ինձ այդպես արգելեցին, որ ես ջրով ընդհանրապես լվացվեմ։ Որ ջանեց իշտ բատ, պատիժը։ Դե բացի ասենք եթե լողանը ստիպած բանակսվում է, բայց հա։ Են որ մազեր է պակում են լողանալուս մետը դենքի ձեց հագես տկարշում։ Թե չէ ավոշ սնց լողով ոգտիկ բոն է էր է անում, սնց լվացում է։ Ստենդարդն է լոբեսամ խիրա, որ որ ժամանակ է ստա տիպը Հայաստանում, ինչ կապն է։ Հələ դե որտեվ ոնց որ նհա երևի Հայաստանն ունի կապ չունի, ուրիշ տեղ է։ Իշտ ավելի հեշտ է։ Չէ, նույն բանն է երևի, բայց ամեն դեպքում դա շատ չի տարբերվում, բայց դա խոսքի չէ, ասենք որ կարաս ոչի բան չանես, հələ թերաշվելն են վախտին ասում են շատ, բայց հիմա այդ չեն ասում, գրած զուտ հելում ես առավոտ մենք լվացում ես ջրով, դες դառնում ես օքի, դες գնաս ես, բայց ես էլ այդպես ճարս չլվացվես, պրոստա ամփոփ կլինես, ես էլ այդպես ապրում, միինչեվ այդ դեպքը պրոստա հետս եղա, ես բաբշե ոչ մի բանով չէի խնամում, բան հետո ասես մի օր պրոստա արթնացա, ոնց ինչ լավ մի օր չէ, հա, բայց կարող է քիչ-քիչ բան անել էլի, ոնց որ իմը ասես հակառակ եկավ այդ պահը, որ ես ասես իսկականից պետք է սկսեմ ուշադրություն դարձնել, բայց միինչեվ ասես անչն դված վերաբան է ինչ որ ասած։ Հետո որ դու այդ խնդիր ունենում ես, դու հասկանում ես, որ էսի պետք է անեմ, էսի պետք է անեմ, էսի պետք է անեմ, ոնց։ Բայց ես կարող եմ հակառակն է, կարող եմ դուսել մեյքափը կամ խոսքի որ եղումներդ քսել, բայց չի կարելի։ Փորձել ես երբեւե եղումներդ քսես։ Կարող է кайֆ։ Դա չեմ փորձել։ Кайֆ է իրականում։ Այ այդ մի բանը եւ net քսած չի։ Թանգա։ Ահա դե кайֆ թանգա նորմալ։ Բանը հա գնաց, ես նստես։ Շատ թանգա։ Ինչ որ բաներից խոսես։ Բայց ես գնային նստեի, որ ձեռնես մասաժ անեին։ Ձեռներ։ Օրոնես кайֆա։ Օ, այսինքն մասաժ են անում։ Դենց ոչմ մեկը կար անում էր ինձ մասաժ։ Մեծ։ Չէ, խոսքիս էլ ասենք, որ ինչ անում ես խնամել ես կողքի զիպիլները կտրտել։ Չիսկա։ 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 Բայց ասում եմ, որ դրանից կարաս HIV վարակվես։ Հա։ Կապացմանը։ Որտեղ պետք է ամեն անգամ այդ կոտի նորը ինձ դնեն ստերիլիզ, ասում են դես ինչ նորը չի կարող դի ես ինչ։ Ուինե վարսավիրանացում, խոսքի ամեն անգամ ինքը պետք է այդ գործիքը մկրատը խոսքի չի կարելի, հետևի ձեր կողքում ասկը դրի։ Մկրատը, մկրատով փոխանցվում է, մա չէ, մկրատով HIV-ի չի փոխանցվում, բայց զուտ հիգենայի բաներ կան։ Բայց կարող չէ, եթե ոնց որ ինչ որ ստմա ատակ։ Բանի պահ էլ է նույն սպրիցը մոնն է, եթե ինչ որ վարակված մեկին կտրի մի ամի տաղում գա, հետո էդի սրպի բատ լավ չէ, սրպի կեզ էդ կտրի, դու վարակես։ Ու ոչ մեր հա, դե ինչ պատա է, դե։ Բայց այդ զուտ ես դրանից էլ ես, որ դրա տարածման միջոցները, տիպը սերական, շպրինց, մեկ էլ նման դրանից ունի։ Են ինչը, որ հիմա կարա Արյան, Արյան հետ լինի, խառնվի։ Չէ, խոսքի բանը ասենք չի փոխվի։ Երկու կողմնի մեջը այդ։ Դե հա, Արյան, Արյան ոնց է Արյանը, որ ասենք եթե տատու են անում, նույն բանով ասեղով օգնի կարա մտնի, որտեվ տատուն իրականում ոնց որ ծակում է մաշկը դնում մեջը, ու դենց պետք է պրոստը նայես, որ գլխիկը քո մոտ նորը հանգրվածի դնում, ու դե դ
Տենց դրա համար մարդիկ վաղտին վակցինա չեն անում, որտեվ տիպը չեն վստահում մեջ դիցը կարող է, ես իմ ու կարող է գերը ինի կարի անրում, որ դրան ապրում ապրում երեպ սիքսել ես կնում ես ունեց դես տենց թեմա աղել էր մի քանի ամիս առաջ, ներակում, որ ես բաներ էջայվ էր, չէ? Ինձ որ ծնողները չունեին, էլի այդ նշանակն որ ինքը հաստատ հիվանդանոցում կամ բան։ Այդ դժվար գերային արածներ չէ, ինգլիշների հետ։ HIV-ն փոխանցվում է, չէ, գեներով։ Հա, բայց ծնողները չունեին։ Հա, դա էս նոր է բացահայտել, որ կարաս նույնպես չփոխանցվի։ Հա, բայց ոնց էլ կարա եւ փոխանցվի, չէ։ Չէ, թե ունես հաստատ ոնց որ։ Եթե ունես ինչ որ թերապիա ընդունում, չփոխանցում։ Չէ, չէ, չեմ ասում, որ դա երեք հետ ունի։ Ուրեմն հաճ ձեզից այլ դժվար, եթե HIV-ը, ուրեմն դու ինչ որ բան անցնում ես, ինչ որ թերապիա, ինչ որ դեր ես գնում, եթե բրախը սպիտ է դառնում, այդ արդեն HIV-ի չի։ Միապ, ծիախ, ծիախ, այո, ձեզ ձի ահապը։ Նո։ Այսինքն HIV-ն չի փոխանցվում գեներ։ Այսինքն, եթե դու ունես, պաշտպանվես չփոխանցվի, կարաս նորմալ են խոնենաս։ Այսինքն, եթե դու սպիդ չես, եթե դու հետևում ես, ուրեմն չի փոխանցվի քո երեխուն։ Հա։ Հա։ Բանը չէ, ձիա փոխանցվի։ Ձիահը, որ արդեն մեր ձիահը ոնց էր շատ քիչ էս ապրում, ձիավ կարող է երեխա չհասցնես ունենաս։ Հա։ Ոնց մի անգամ եղել էր, ոնց շատ շուտ, ոնց որ Հայաստանում այդ բանը իրականում ահագին լուրջ խնդիր է հիվանդությունը, բայց դա դեռ մարդիկ ոնց որ չեն խոսում դրա մասին, հա, այդպես բաներ կա, դաժե հատուկ կենտրոն կա, այդպես ինչ-որ շատ գաղտնի, որ մարդիկ գնում են հավաքտան, ինչ-ի բա պատվորնի, նո համարյա, ու որ դա ոնց որ դեռնակ կանանց համար շատ դժվար է, էլի այդպես ոնց պտի ստուգվեն, իմանան ինչ անեն, ինչը, որ HIV-ն, որ բանն է, որ միավուն են, հա։ Գնում ես մի հատ, ինչ ես անում, մատիցը տարում ես գտա, բայց այս հատը հարակում, հասկանում ես, ասենք իրան։ Տեստանը դժվար չի, բայց որ իմանամ, որ դու գնացել ես դրա անալիզ անձնես, դի բեսամ թե։ Դե անալիզ չես անում, դու սարում ես։ Այդ տեստը առնելիքը ոնց որ շատ նոր է։ Հա, ստեղը կա, չկա, չգիտեմ։ Կլինի, ասես մի փոքր բանն է։ Ու նախ դրա վերնեսն է շատ քիչ, շատ քիչ էի գիտեմ, որ կարող է ապցիա, համը ապցիկան էլ ամոթ, գնաս ասես մի հատ միավի տեստ տա։ Դե ես կբացի մի հատ կազմակերպություն, որ իրանց տեղի կգնամ կառնեմ, իրանք ինձ փող կտան, ես կգնամ կառնեմ, կտան իրանք։ Չէ, դա հիմնական թեմանը սենք։ Ինդի ստորը դրա։ Ուսինները գնում են խոպան ու գալիս են ու անհայտ է, էլի ոնց որ իրանք կարան այդ վարակով գան ու վարակ են, էլի ու ոնց որ դիրատերերն դրա մասին հսկանում բավեշե չի իմանան էլ էլի բան, բայց այդ ամենը չէ, այնքան էլ մասն է, մեր դեպքում ոչ մի ձևով չեն ուզում ասեն, հա, չէ՞ դե ակնհայտորեն ոչ մեկ չի ուզենա պրիզնատ գա թե դրան որտեղից, որտեվ միշտ վատ տեղերից է հիմնական, դժվար խոսքի գնացած լինի յեղումները սարքելու ու տենց վարակվելնա կամ սկի երևի խաբարը չի, որտեղ մեծացնի երևի, այսինքն ինչ թվում է, դիքը մարդիկ գիտեն, որ այդ մենակ սեռական մոմենտ է, այդտենց փոխանցվում է։ Դա նրանց է, որ դրա մասին չեն խոսում։ Նույն ասենք Ռուսաստանը մի հատ դուրսի մի հատ հաղորդում է, որ չոր չի գնա մի ռեյթա, բաբշե։ Բաբշեն դեռ մի տոմսի ծավալն է։ Չէ, ինչո՞ էպիդեմի է։ Չէ։ Ահա, ստոպիչ։ Մի տոմսի մի միլիոնը գրանցված, իսկ էստիմեթիդ մի տոմսի ծավալն է։ Մի երկու միլիոն կրնի է, հաստոր չվերնի։ Ու տենց ու այդ վիծոյց հետո, ինչ-որ այդ ամցեկայի տեստելը միավի, ինչ-որ մի 600 տոկոսով աջելա ծաննեք, աջարք է։ Այդ էլ էլ է կապիտալիզմ է, հաստոր բայց է դրանից բան աստացը, տոկոս աստացը, մի տոկոսից ավել ստացել է։ Կորոնավիրուսի նման է, որ մասկեքը վերջացնում է։ Այն բանն էլ տենց դաժե իրական նորություն էր, որ հակագազը մասկեքը էլի ոնց որ խանութներում վերջացել էին։ Հակագազը ձեպեն շլանգով է։ Տենց ինչ-որ լուրջ նորություն էր, որ բանակում պրծել էին, չէ՞։ Հա, տենց հայտարարել էր, որ բանը արդեն կլինի, բան չան հանգստանակ եւ այլն։ Հա, ձեպեն Ուհանում։ Ոնց է դրանը հայերեն դիտել, Ուհան, Ուհան։
Ամենակամ մորը։ Բայց դա մեր փոքր պատմությունն է, հայերը կապված եղա, որ այդ միջև այդ վիրուսի տարածումը, ոնց որ այդ քաղաք Հայաստանից գնացել է սիմֆոնիկ նվագախումբը, պատկերացրեք 100 մարդ էլի, ու իրենք ոնց որ հետ են եկել, ու դա մի քանի օր հետո վիրուսը դից բան է եղել, էլի։ Բայց դա փոքր։ Բայց ենք կարող հանգիստ ասենք բան են ունենել, էլի, հայերը ոնց որ։ Ու եթե ինչ որ պետք է ներգործով գնալ Չինաստան, դու գներ, ուսկի Պեկին։ Դու ասկում ես ու դրա տոպուսը բարակվում շատ ծածեր է։ Ձի մեջ կա մեծ վախ։ Դու կգնայ պեկին։ Չիպա։ Չույն պատճասը բես հանցա։ Այդ բայն նման է, այդ իսկ։ Ես հասկում եմ, որ շատ փոքր է հավանականությունը, որ իսկ բարակվում, բայց ես եղել եմ պեկին, ու չեմ ուզում էլի գնամ։ Արա բոլցայի որ խոսքի Օսկարի վախտ է Բոնջոյի վրով լիքը կար այդ կորոնավիրուսի բոլցեր։ Հա, բայց դրանք բաբշե ոչ Չինաստանից են, ես իմ ինչքան վաղ Ամերիկայի եմ բաբշե ասեմ։ Այն չէ, բայց… Չէ, Օսկարի հենց վաղտ չէ, բայց հետո լիքը մեն լիքը ես ինչ, որտև բայց այդ ռեյթի պահ, որ ասում ես, որ ոնց որ հավանականություն ա, որ դու հիվանդանաս, այդ ինձ թվում ա իսկականից, եթե դու գնաս ու գաս, դժվար թե ոնց որ վարակված լինես, բայց այդ որ վախի այսպես բան կա, ու տենց բան կա, որ Իսրայելում դե տերորիստները հա, որ պայթացնում են, ոնց որ դրա քանակը ոնց որ շատ ավելի քիչ է, քան օրինակ ասենք մարդիկ, որ մահանում են ավտովթարից։ Այո, այս ավտովթարը շատ է, տաքսի նստելն է ավելի վտանգ, որը ասենք քեյքին գնալ գալը։ Հա, բայց ոնց որ կոմոդ այդ վախի պատճառով ոնց որ դու ցնցել։ Դա հավանաբար այդպես մեծ են սարքը, էլի։ Համ էլ Պեկինում ոնց որ համ տաքսին կա, համ էլ էլի գալի, ոնց որ գումարվում է։ Ոչ թե տաքսի չէ։ Դե գնաս հեծանի ով էս մանգալու, չնայած հեծանի ու դա վտանգ է, ոչ նստում ես տոնը։ Սինչանես մեկը ոնց որ կանաս մեռնես, էլի։ Դե ուզում ասեմ պրոստը էդի ոչ մի ձև ոնց որ չի փոխում կմեռնելու հավանականությունը, սենց էապես բացի էս պահին, բայց որ կոնտրոլ են անում դրա վրա, եթե օրինակ կոնտրոլ չանեն, ինքը կարող է էպիդեմիա դառնա։ Հա, կարա, դե ոնց որ ասենք գնաս Սոմալի, այնտեղ շանսերը շատ մեծ է, որ հետ չես գա, բայց ոնց որ էդի նույնը չի, այն ինչ որ գնաս Պեկին ու հետ գաս, բայց ոնց որ քո վախը, որ այսքան էս մեդիան սենց էս ուջուն բանից սենց մեր շուխուրը հանել ու մտածում սորոլով։ Ուսանակ դες մեկ անգամ մտածում ասենք չգիտեմ պատմական այն, հա, ասենք կարա դա սիտուացիա լինի, որ չգիտեմ ասենք ժամապախտի նման դա չգիտեմ տեսնում վիրուս տարածվի, всё կոնտրոլից դուրս գա, էլի չկան ասենք ամ ինչը կառավարես։ Դա իստիկանն է։ Հետո ինչ որ խոսքի կղզիներում արդիք կմնա։ Հետո կբերա կենթանացնեն հասարակ, ասենք բան ինչ որ Երբ է վերջը հավայան մեծ բան եղել, մեծ էպիդեմիա եղել, որըս ու շխավոր չի։ Բայց դե ոնց որ տենց զենքեր կա կենսաբանական սառով ատերազմի վախտ, որ իրար վախացնում են, բայց դե չին օգտագործում, բայց որ ուզենք ան որպես զենքերի ոչ տենց պատահաբար, հետո մի զոմբի ապոկալիպսիս, հետո մի դա յու մի չիպի գա սալինքի կրակի, դա սպաներ։ Իսկ մոտ ես կետային ինչ-որ էպիդեմիաները ունեն միջև հակաբիոտիկների։ Հա, բաժը հակաբիոտիկա, հա։ Դե խոսքի եղել է դիքը բան թոքախտ, այսինքն կամ ես ինձ չի գուշվում։ Դուց մարդը։ Մարդիկ զուտ մեր, ասենք դաժե մի խոսքի ով կա չասին ինչ որ գրողներ ես իմ ինչ որ հաբայի տուբերկուլոզից մեռել են, որ կային զուտ չմեռնեն։ Հա, բայց դիտեն պատերազմի հետ էլ էդի դիտի ոնց որ շատ եւի պատերազմը խառը։ Հիմա ոնց ասենք աստիճանից չեն կարող բուժան։ Մտապես նույն սիտուացիան ոնց որ է տարավել է այն ժամանակ։ Բայց օնակ Ուրտի պրոստը քաղաքերը բարակովիչի տուբերկուլոզը տես պրոստումն է սանցնում։ Հարցը նաև ասում են, որ քաղաքերը նաևը նաև վիրուսային բան ունի, դա իրոք ինչպես էտա վարկածա է, դա սուտ վարկածա, բայց ինչո՞ւ են զբաղված գիտնականները։ Անազում բաներով ան հետաքրքրի չէ, կենսաբան գիտնականները։ Կենսաբան գիտնականները իրականում լավ արակ, ոնց որ էս կորոնավիրուսի բաներով ինչ որ պեսանդալ անհրաժեշտ դիքը հոդվածներ տպեցին, ու ասենց մոբիլիզացնում են բաները, ժուրնալները, որ հենց
դրանք արագրելու նաստի մի անգամ ստվի բան, կսում ես տեղ ընդեղ, ու ինչ-որ նորմալ տեստեր սարկեցին, նորմալ բուժում համարը կիսատենց մտարվեցին, բայց ոսկի հիմա այդ քաղցկեղը քանի տարի արդեն կա, քանի 100 տարի արդեն կա, ոնց որ այդ քաղցկեղը դժվար հարց է, դեղատոլում ինչ որ ամեն ինչ լուծվում է, բայց քո քաղցկեղն այն տեսակը բուժումն է, ասենք արյան քաղցկեղը բուժումն է ինքը, բայց այդ շատ երկար process է եղել ու ընդ բանի էլի նույնց այդ խնդիրը այդ բարարակը թե չարարակը, եթե բարարակը շուտ հայտնաբերում են բուժում են, թե չարարակը պրոստե այդ բանը ոնց որ խոսով մարմնում տարածվում է, всё արդեն չես կարող, այլ պետք է մարմնը փոխես, հա ծուսը սպերիք փակի, այս մյուս կողմից գիտնականները ավելի շուտ կգան, որ ինչ որ բանի գիտակցության տրանսպորտ կնի, ես ինչ կամ խոսքի զուտ ուղեղը ցենց իմիջը կհանեն, գցեն մոնտ բլեք միրոր շատ էս աշկիս դեքում նայելը բայց դրանից չի ալի դեհա չէ քան որ սաղ կենսաբանական հիվանդությունները կբուժվեն ոնց էտի շատ դժվար է դի պատկերացնել որ հա քաշկենը բուժի չէ բուժի հիվանդություն դա ոնց է դրանք են մտան դա բանանում սատուկի հետո ինչ որ ընտանիներից ես եմ ինչ ես վարում հետո մերն բայց հիմա մի քիչ շատ են վախտին ինձ թվում է այդքանը դրամատիկ չեմ վերաբերվել դրան, որովհետև շատ հիվանդություն շատ մեռնում ես, ու դե մեռում ես, մեկ ասին, չէ՞ մի 200 տարի առաջ մենք ինչ ինտերվենցիա ունի 38 տարի էր ասենք, մենք էլ շատ չեմ մնացել, մեկ այսա մեռնելու էր, հիմա շուտ մեռնի, բայց ոսկի հիմա դաժե ասենք մի 50-60 է, լի շուտ է, մի բան ափսոս է, լես ինչ մեռնում ես ասենք մարտի 1700 թվին ասենք 19 տարեկան ասում են ոչ լավ կյանք է ապրել սպաց օրինակ այնտեղ լինում է որ օրինակ մարտը ինքը հիմա ասենք հնարավորություն ունի երկար ապրելու օրինակ 10 տարի բայց ասենք ասես մարտը 10 տարի էլ 10 տարի էլ հա ու ոնց որ բայց վատ կյանքի որակը շատ վատ լինի էլ, այսինքն անթա դեղեր խմի, սենց ինչ-որ անթա թիվ, բայց մեկ է տենց ոնց որ կարճում է, վեգետարիան ապրի, սենց ոնց որ բույսը լինի ինքը, հա, չէ, ավորեցինք մի ամբողջ բաց, չէ, հա, բան լինի, պլենտ, հա, պլենտ ուրիշ, ամեն չէ տերեն է ուրիշ, վեգետարիան էտ ապրի, Միսկ չէ ինք արդեն, չէ ասում բել բույսըն է, այդի պլենտն է, կնացել ինչոր ամերիկաններ բան, այնը լավ տենի մանք վայլ, ամերիկյան համասում, ամերիկյաններ, այսօր զորին ասում այս պատկերասում, որ պտի մտնեմ ամերիկյանի հայատ, բեյսբոլ խաղալու է, Ձեպը կաչ էլ եմ ասիցում ենք ինդակը բրնում է, բայդ ասինք բլով է, չլիկ դաստա, երբ երբ ես գյուղինց հետո չլիկ դաստա ենք աղում չէ, դաս ես բապ չէ, ես խողացել ունը, լով է, չլիկ ունդեիտ, մանը տեծ, պապայի չլիկներ, ես որ բույսի նման ապրում եք, հա դու կաներ ատեց, հենց էտ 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 հարցինի չէ մարդիկ, բան է, սենց նենց իրավիճակա, որ մող սպեսիվիկ ասնիք էր, իսենց զուտ մենակ կարում ես կոմունիկացիակ այն ինչ-որ ձևի խոսքին հոգինգի պես, մենակ կոմպուն ես ու կարում ես խոսսնես, ու սա ոչ կան մեզ շարժվ ես ոչ մաս ես պարգատ ես ավ ավելի բաց թե քո բարեկամն է, որ այդ իրավիճակում է, ի՞նչ բարեկամն է, թե քեզ է կարծը տա, հա ինձ հարցը տվեք, բայց քո բարեկամն է ու ինքը համարյա չի կարում ասենք շարժվի, իմոշը ցես մինիմալ բան է կարում անի ու դու ոնց որ ասինքն քո խիղճը քեզ տանջում է, որ դու մարդուն պահես, բայց այդ մարդը իր կյանքից ոչ մի բան չի հասկանում, իմաստ ունի, ոնց որ ասած այդ պարիները այդ մարդու ձգել, ես հիմա շատ եմ մտածել, բայց չի գիտես այդ մարդ ինչ որ բան ասում է, ինքը ուզում է ապրել, թե չի ուզում, ինքը հաճախ ասում է, որ ես այս կյանքից մոգնել եմ, դե գնա բարելի, դե պրոստը կողա օգնելա, չէ ինքը ու չէ ինքը գիտա, չէ տենց մտածել, ինքը ասում է, չէ ինքը ասում է ես ուզում եմ շուտ գնա, բայց դու ասում ես ասում ես գժվել ես, ոնց հիմա ապրում ես, էլի ոնց կարաս տենց բան ասես, ես չի ասի ու ոնց որ ասենք
իրականում կապ չունի Ստիվեն Հոքինգի պես էս այս սենց հազիվ ես խոսում, դաժը չես կամ խոսաս ինչ-որ բաներ ես անում կոմպնակ ուտեղը խոսում, թե ոնց որ ավելի լավ, բայց ընձ ոնց որ կապ չունի քո ֆիզիկական առողջությունը ոնց է, եթե դու մտավոր ուզում ես ապրես, ասում ես, օրը, ես ոնց որ ինձ հետաքրքիր է, ես կապրեի, ես էլ կիմանայի, ես կարանեի, այն կանեի, դե եթե տանջվում ես, ուրեմն չես, ոնց որ դես տանջվելը, էլի ոնց որ այնա թե ոնց ես դու ընկալում, հիմա ասենք, կարողա դու դուս նայես մեկը վազում, հա, ասես, օրը, դեբիլը տանջվում, ախի ա վազում, չէ, հետևից որ շունչի, չէ, լուրջ է, ավելի լուրջ ման, ասենք էրթանազիա անել թե չանելու հարց, օրինակ, այդ կարգի հասելա սիտուացիան էլի, ինչ ասում, պետք է մարդը որոշի էլի, եթե ինքին ասի, բուշն ես չեմ ուզում էլ ապրեմ, ես կանեմ, որովհետև դրանով ես դու իրան տանջում, եթե ինքը մտավոր էլ պատրաստ չի այդ ցավերը, այդ բարեկամի կաներ, եթե դրանով դու լավություն ես անում, որովհետև հավայի տանջելու ասենք ոնց է լավություն չես անում, տենց ուրեմն ով պտի դեպրեսիայի մեջ ընկնի գնաս խփաս, դե չէ, դա ուրիշ է, դեպրեսիա չի, կարե ոնց որ դու գիտես ասենք չէ դեպրեսիա էլի ոնց որ դեպրեսիայի մեջ ես ասես պարկում ես, ասում ես ոսկի չեմ ուզում ոչի բան անել, մենք էլ խփեք ինձ մեկը, չէ, ավարում ես ինքնասպանություն անես, դե տես ոնց որ եթե ծնգեսնում Էվթանազիա ունենք։ Կել օֆիս բացեն դա։ Բացեն։ Էվթանազիա եւ ընկերներ։ Եվ չեն դղելի լիքը բաներ կարան։ Այստեղ ասենք պրեզերվատիվ առնելա, տեստեր առնելա, բաներ ինչ են մարդիկ ամաչում։ Սովորաբար չեն ամաչում։ Չէ, տես հիմա շատերը դեմ են։ Կամ դեր հասա բաժը կոմայի մեջ է անջատ եւ անջատես, անջատես, չանջատես։ Էդի վան, էդվա, էդի ավելի դժվար է, էդի ավելի դժվար է, ավելի դժվար է, որտեվ կոման կողա զարտնում, դու մեռնես, ինքը զարտնի, հետ մի կայֆովա դնդի, չէ, չի կարի շատ երկար կոման բարձ, ուզում եմ վերջանը, հա, ինչ ասում, նայ, ոնց որ իրոք էլ, եթե էդի ասում է 20 տարեկան մարդ, 25 տարեկան, որ պրոստ ասենք դեպրեսիայի մեջ է, եւ այլն, եւ այլն, ինչ բանում, բայց ասենք եթե մարդը գլխով առողջ է, բայց ֆիզիկական ինչ-որ ցավեր ունի, ասում եմ ես ոնց որ всё էլի, ասենք ես համարում եմ որ հերիք է, ինձ ազատ եք այս ցավերից, ես կազատ եմ, որը բայց կան այն դեպքում այդ հետաքրքիր ձևով սպանում չէ, ասենք ասենք եթե ես տենց ընեի ուզեի խոսքի չէ, ասենք ընդգնեմ մոստից գոնե դես ասենք եթե ոնց որ ամեն մարդ ցրսկում ես դու գիրի բաները տեղզատենյա, դու մենք կազմակերպ ենք ապրում, կամ խոսքի չգիտեմ սենց յախտայում բաներով մարմնավաճառ լինելով բաներ սենց պրոստը դու ես ինձ ակնած եմ պատակ գալի սենց բանն էլ էտ են Knocking on Heaven's Door-ի բան ոնց որ տղե տիպի մոնակա չէ որ եկոքի մանում որ պտի մերնեն դրանց մի քիչ ուշով նախ պտի մերնեն ոնց որ սկսում են ինչ ասես անել, որովհետև սենց սենց պտի մերնեն, ես էլ որ հենց պահը գար, որ խոսքի էվտանազիա ուզեի, որովհետև հենց առաջ ինչ-որ լիքը ապուշություններ կար այլ անել, դեոնիկ դու ես ոնց որ քո բերած օրինակում կարող դու ի վիճակի չես, ասենք Հոքինգը դժվար կարենար այդ հար ես գնաս ճոգած գնաս հասնես Կանադա որքես խոթեն կարաս համալոտի մեջ այն բանի դուրը բացը emergency կալյասկով եթաս պարկով կանես դուրը բացես չէ որ բացն են կամս մերնում ես չէ թթված ինչ կա ապե այն համալոտի սոր բացի էլ չես կամ շին չես խեղթում ես մերնում կթարնաս էլ մի քանի վարկյան կարաս շունչըտ պահես հաստատ ապենդե համ դեսամ ծուտ մինուս 50-ն է պրոբլեմ չի ամեն ձևի գնա հա հա ինքը մեռնես բայց գոնե կթախես մի քիչ այդ դո կնգնես ինչ-որ մի տաշ ու դու
Լրված ես քո ամեն կարատը։ Մեկը։ Դա։ Կամ գնես ձների մեջ, կորես։ Ասես սարով, հետո ասես բան, բուխ կհավաքվի, հետո գնես անտարան, մեկ բարի գտա։ Այս թույն մարդը։ Հա, կայս կաններ։ Վիզա ես դիմամ ասում։ Կյանքիս երազանք դա։ Հա, օրինակ հիմա եթե չտան վիզա, այդի մարդ իրավունքների խախտումա, չէ՞, որ իրա վերջի ցանկությունն է։ Հա, գրած դիմեց Եվրոպական դատարան։ Որ Կանադայի դատին դա։ Կանադա, որ ինձ սպանին է, չեն տողում։ Ընթացքը բուժվում ասեն։ Այ, ոնց է հետաքրքրություն ես ունեցել։ Հա, դրի է, ասի դատի կտաս մեկին, բան կարաս գնաս տա, կարաս իշխան, ասենք։ Ինչ ապուշցում կարաս սկսես ան, ոնց է կարաս Breaking Bad անես, կարաս, այս ինչքան կինո կա չէ տենց։ Ես մեն են կետ եմ տեսը։ Չէ, դի ոնց է բեսան բան սետապա, որ եք, մի հատ եկա, որ են, անեն, Սև ձյադյան ինչ որ ամեն տեղ խոսմա, տարլես, Discovery-ով։ Չէ են, որ Սեմագույս, Սեմագույսի մեջ կա։ Morgan Freeman։ Morgan Freeman-նա մեկը Anthony Hopkins-ն է տոլի տենց էլ ինչ-որ մեկը, որ անի էլ ինանք պտի մերնեն։ Բակետ լիստակի մերնեն տոլի մինք, էլ բակետ, հետ մեն Ատեն շատ կան, հայ, ես մտածի Breaking Bad-ի սետափն է իրաս։ Դե հետի կանց որ գիրես ինչքան ես ապրելու, ես կո կայքին։ Բայց ունեն կուզենայիր իմանայիր ինչքան ես ապրելու։ Կուզենայիր ռակ։ Իրով։ Հա։ Թանք ռակ ուտեն։ Հա, կուզենայիր։ Իմանա ինչքան է ապրում։ Հա, եթե դրա գինեն այդ իմանա ինչքան է ապրումը, վեճնի, երբ որ շատ կարճան է, ու այդ վախտես իմանը։ Չէ, կուզենայի։ Չէ, ընդհանրին դաժե տենց չի, ասենք, ասում են 72 տարի։ Հա։ Դու կուզենայիր։ Իմանա գավիշ ինչքան է ապրելու։ Չէ։ Իսկ կուզենայիր, իմանայիր դու ինչքան ես ապրելու։ Ոնց էլ կուզենայի մնալ շատ է թե քիչ։ Կուզենայի մնալ ցիպը։ Չէ, դա շատ չէ, քիչ հարավ է 50-ից հետո։ Այ, ասում են, ասում են մինչև 50, կամ 50-ից հետո կուզենայի իմանալ։ Չէ, մեջի հարցը կուզենայի։ Լավ, դա է իրոք ուրիշ է։ Ոնց էլ նայ մնալ, ոնց էլ բնական մահով է մանալու, ոնց էլ փոսում ես ինչ-որ։ Չէ, դա չի սպասում։ Մինչև 72 չէ։ Կարծես պետք է կազմակերպես, չէ՞, մեռնել։ Չոր ապուշտան։ 72-ը գիտես կոնկրետ երբ ես մեռնում, բայց մինչև։ Հենց էլ է կոնկրետով բաբշե չի ուզի, որտեվ կոնկրետը հետաքրքիր չի։ Զուտ է հետաքրքրվա դիպը բնական մահով, թե ինչ-որ ուրիշ մահ։ Խիա է դի հետաքրքիր։ Օրը դի եսին հետաքրքիր է, չի ուզի իմանալ։ Որտեղ որ իմանում ես արդեն հետաքրքրությունը կորում է։ Չէ, ո՞նց է կորում։ Դե ոնց որ, ասենք, հիմա ցախ կյանքի դեր հետաքրքրությունն է, թե ոնց էս մեռնելու։ Չէ, ամեն ինչը, ինչ որ հələ չի եղել, հետաքրքիր է բեսամ։ Այսինքն։ Հա, ինչ է կարող մոտիվ ավագան դու գոյվան իմանաս լավ չի։ Ինչ հա։ Այսինքն անցյալ չէ ուզի գնալ։ Դե, չի ելեդի։ Ատես բան։ Չէ, ոնց որ գնայ ու էլի իմ մոտ անցալ գնայ ու էլի նոր ձև բաները փոխվի, հա կուզեի։ Հա, լավ ջան, դες բան ստենդափեր ասեմ, որ ես գնամ անցալ։ Չի կարա ապացուցեմ, որ ես ապագայ եմ, որտեղ դի գնամ ինչ ասեմ, ասեմ ապագայում, ասենք 100 տարի հետ գնամ, պետք է ասեմ խոսքի, չգիտեմ, հերախոսը անելու ապագայում, ասելու են դե ոնց է անելու, չգիտեմ ոնց է անելու, կամ ասել են լավ հաջորդ նախագահով անելու։ Չգիտեմ, ավելի մանելու մեկը նելու է, ու խոսքի բանն է։ Բայց մի օր նախագահ կարասի։ Չէ, բայց չգիտի, ինչ որ սա սենտով է, որ ինքը բուտա, որ գնացը ոչ իման չի կանալու անի։ Բայց դա տան է մոմենտը, ես խոսքի ասենք անցալ գնալ կուզեի։ Բայց ինչ կարկելի գնայր ու իմանալով, թե հաջորդ ամեն ինչ ինչ արնելու, հա խոսքի մի 10 տարի։ Բայց գնայր դու քո հիմիկվա բանը, քո հիմիկվա դիգրանը գնայր։ Գնայր, բայց ոչ այն շատ անցական, չէ՞։ Իշքան, հա, եթե խոսքի մի ասենք, ես ուզում ասեմ։ Չի գիտեմ, մի 850 թվի 1800, ասենք Եսին կամ շատ են, ասենք, ինչ որ այն Բաղդադի լավ թվերով գներ Բաղդադ, կամ գներ Ամերիկայի հեղափոխությունից հետո գներ Ամերիկա, ինչ-որ ասես, հա, ու ինչ։
Ու բզբզ ոնց է նույն բանը անել։ Հա, բայց դուք ոնց էք ժամ մարկացրա հա։ Պրոստ հիմա դա դինում էլի, դա դուք ես ինչ բան կաներ այդ վախտ, ասենք, չգիտեմ, ինչքան արագ մնացածից խնդիրներ կլուծեի, ասենք, եսի միջեր։ Չէ, հաստատ։ Ասենք 850 թվում այնպես բաներ կան մոտ, այնպես բաներ չկան, որ հիմա խոսքի դու պրոստ առաջի կուրսում ես, չէ՞։ Չէ, հավատացին հավայի։ Չէ, չէ, գիտական, գիտական չեն կարա չմտա։ Հա, էդի էդի պրոստ ինչ որ ոնց էր սուպեր սպասոբնեստի ունենաս։ Հա, էլի։ Այդ վաղտի հիմա ես ապրում դու, ու պատկերացրու դու գիտես 100 տարվա հետո ինչ որ արդյունքներ ու դու դնում ապացում ես հիմա։ Հա։ Դիմա զուտ, ինչ որ բահի ծարտնում ես։ Ու ժամանակս մտու այն բախտը իրոք, ասես մտ երկար երած ես տեսի անիմաստ, ապագայի գնում ես խոսքի ասենք, այդ 800 տպին քնես, երազում ես կոմպտենաս, հետո զարթնես, ասենք հետ գաս ուտա, ոնց էլ կարող հետ գնաս ուտ գժվես, ասենք նախ գժվես, ես ինչ մտածես, ես ինչ եղավ, չէին գնում ժամանակով հետ, առաջ ես բաշխում եմ կեպան, մեկ էլ չէ կարող ոչ մեկ հետ խոսայր, ոչ մի քոյմի վախոսած ասեմ լեզուն չեր ասնելու այդ վախը, պտի թազար լեզու սովորել ինչ-որ բանի, խոսքի հին ռուսեր են կան։ Չէ, դե ոնց որ այդի դետալները էլի, հարցին է թե ինչի համար ես ուզում գնաս։ Հետաքրքրության նմուս լոգշից, զուտ գնաս կայֆավատր ես մարդկենց վրա, հետ կես, ցուստաս ինչքան դու բան ես։ Այ, դես կինոյի կան այդ ֆրանսիական ժանրենոն է տոլի, գնում է հետ գալիս է։ Հա, ի՞նչ որ տենց ոնց եմ մտածում կինոյի սեթափն էլ ուրի։ Գնանք ժամանակով հետ ֆրանսիական, չգիտեմ։ Քելեք յանի դու մեռնելու ես ինչ կաներ։ Պարզապես կինոներում ես շատ արագ ադապտացվում եմ էլի, չորտած։ Ի՞նչ որ խնդրի բանը հաճախ։ Դու մենակ այդ շորերով բան ես տենում, ոնց որ ինքը ասած մի ձևի ուրիշ է, բայց մնացած առուններ ցավագի մեջ մտնում է։ Միջավայրը։ Բայց իրան գիտեն Լուի Վորիերսն է, չէ՞, որ դես թրերով են ուրեմն։ Հա։ Ուրեմն լավ պատ։ Արա, բայց ոնց որ ոչ մի բահի չի ուզենա գնել հետ Հայաստան։